Ախր Սարգիս, լսի մի բան էլ Դա ի՞նչ պիտի ասես։ Սարգիս։ Ախր ընկեր Շեկոյան, մենք թոշակառու մարդ ենք։ Գալիս ենք էս բակը հանգստանալու։ Իսկ սա էս բակը դարձրել է փողոց։ Ճիշտ ասում էլի։ Էս ինչ ես դարձրել էս բակը։ Գալիս ես, հետո առաջ ես տալիս, դու, задни, передни, դու քշում, կնիկդ քշում, աներձագդ բարձրանում մեքենայի վրա, բակը էս ինչ ես դարձրել, հա։ Ներողություն, բա որ կնիկն ինձ քսեր ավտոյի տակը, ախր Գառնիկ ջան, մեղքը չես դու, չէ՞ որ դու մեր ախպերն ես ախր։ Էդ էլ կա, բա։ Է, Գառնիկ, Գառնիկ, ափսոս։ Էլ չեմ ասում, որ բակը լցրել ես շներով, կատուներով, ինչ է, գազանանոց է։ Շմավոն։ Ներողություն, ընկեր Շեկոյան։ Բաշխինից բաժանվելը մեծ մարդ ես։ Շմավոն, մեզ պետք չի այդպես խոսել։ Թե դու փաստեր ունես էս մարդու դեմ, ասա։